Ամեկ պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Ուղիղ 1 տարի առաջ, ճիշտ այսօրը սեպտեմբերի 3-ին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը կայացրեց շրջադարձային որոշում Կրեմլում Վլադիմիր Պուտինի հետ ունեցած առանձնահատրույցից հետո, հայտարարելով, որ Հայաստանը մտադիր է անդամակցել Մաքսային միությանը։ Թեպետ մինչ այդ Հայաստանի նման մտադրության մասին ոչինչ չէր խոսում։ Հայաստանի իշխանությունները շուրջ 4 տարի ինտենսիվորեն բանակցում են Եվրամիության հետ ասոցիացիան համաձայնագրի շուրջ, որը նախատեսված էր նախաստորագրել ընդամենը 3 ամիս անց։ Ավելին, սեպտեմբերի 3-ից ընդամենը 1 օր առաջ իշխանական էլիտան իդեմս ՀՀԿ խմբակցության ղեկավար ներկայումս ԱԺ նախագահ Գալուսահակյանի հայտարարում էր, որ Հայաստանի Եվրոասոցիացիան հարցը վճռված եւ ավարտված է։ Սակայն ինչպես տեսանք, իրադարձությունները զարգացան տրամագծորեն հակառակ ուղությամբ եւ այսօր 1 տարի անց Հայաստանը գտնվում է ԵՏՄ-ին անդամակցության վերջնական փուլում։ Հաշվի առնելով անցած 1 տարվա ընթացքում գրանցված աշխարհակաղակական շրջադարձային փոփոխությունները, ինչպես նաեւ Հայաստանի արչեւ ծառացած տնտեսական եւ քաղաքական մարտահրավերները, արդյոք Սերժ Սարգսյանի անցած սեպտեմբերի 3-ին կայացրած որոշումը ճիշտ էր, արդյոք ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցությունը իրոք անշրջելի գործընթաց է, ինչպես պնդում է Հայաստանի առաջին նախագահը, եւ արդյոք ԵՏՄ-ին անդամակցելու դեպքում Հայաստանի արչեւ վերջնականապես կփակվի Եվրոասոցիացիան հնարավորությունը? Այս հարցերի շուրջ այսօր մեդիակենտրոնի տաղավարում բանավիճելու են միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար պարոն Ստյոպա Սաֆարյանը, քաղաքագետ պարոն Լևոն Շիրինյանը, ազգային ժողովի նախկին պատգամավոր քաղաքագետ պարոն Վարդան Խաչատրյանը, քաղաքագետ տիկին Անուշ Ծեթրակյանը, քաղաքագետ Երվանդ Բոզոյանը եւ ԵՊՀ Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի տնօրեն պարոն Արթուր Ղազինյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևում է 1 ժամ եւ բանախոսների յուրաքանչյուրին արտահայտվելու համար ընձեռվելու է հավասարաչափ ժամանակահատված։ Հաղորդման սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ձեզ ես, ապա նաև դուք հնարավորություն կունենաք միմյանց հարցեր ուղղելու։ Եվ այսպես աչքի առջև ունենալով անցած 1 տարվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները, ուկրաինական ճգնաժամը, Ղրիմի անջատումը, դրան հետևած պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ, նաև մեր հարևան Վրաստանում ասոցիացիան համաձայնագրի ստորագրումն ու գործարկումը եւ ի վերջո առանց Ղարաբաղի Մաքսային միություն մտնելու պահանջի առաջադրումն ու ընդունումը, այս ամենը աչքի առջև ունենալով ձեր գնահատմամբ, արդյոք ճիշտ էր Սերժ Սարգսյանի կողմից անցած սեպտեմբերի 3-ին կայացված որոշումը? Պարոն Շինյան, համեցեք։ Ես կարծում եմ, որ դա ռազմաքաղաքական այն տեղաշարժն էր, որի բանը adekvat պատասխանը տրվեց Հայաստանի Հանրապետության, ուրեմն նախագահի կողմից։ Ես իմ միջալոց կարող եմ ասել հետևյալը, որ չդառնամ իշխանության տեսակետի կրող, R-News-ով ամսի 30-ին օգոստոսի անցած տարվա ես հարցազրույց եմ տվել, ասել են, որ տեղաշարժը գալիս է եւ Հայաստանը պետք է կողմնորոշվի, ընդ որում ունենալով փորձագիտական մասնագիտական խումբ նախագահի հետ Մոսկվա գնալուց, որը կրկնել են նաեւ, ուրեմն մարտիկ AM 30, ուրեմն ուզում եմ ասեմ, որ սա իմը ոչ թե ես ասում եմ նախագահը ճիշտ էր, այլ ես ենթադրում եմ, որ դա լինելու է, նույնիսկ ես 2006 թվականին ենթադրել եմ, որ այդ կողմնորոշման հարցը գալու է, եւ կարծում եմ, որ ոչ միայն ճիշտ է, այլ տեղին էր, անհրաժեշտ էր, եւ հիմա նորից այդ 4 տարվա փաստը կրկնել է, այլևս ոչինչ չի տալիս, փոխվել է մի իրականություն, գտնվել է մի պատասխան, եւ կարծում եմ, այստեղ հարցը պիտի քննարկել, իմ տեսակետն այդպեսին է։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, համեցեք։ Ես կարծում եմ, որոշումը ճիշտ չէր, միանշանակ ճիշտ չէր, եւ բազմաթիվ տեսանկյուններից նախ առաջինը թերևս ամենակարևոր գործոնը չհամարեմ, բայց դա իշխանության հաշվետվողականության խնդիրն է։ Ի վերջո բոլորիս համար չափազանց տարօրինակ էր սեպտեմբերի 3-ին լսել, որ Հայաստանի ժողովուրդը եւ Հայաստանը որոշել են մտնել Եվրասիական միություն։ Հայաստանում որևէ մեկը նման տեսակետ չէր հայտնել, որևէ մեկը նման ցանկություն բուրըն չէր արտահայտել, որևէ մեկը չուներ Հայաստանի որոշման, Հայաստանի ժողովրդի որոշումը, հետեւաբար Հայաստանի Հանրապետության անունից նման հայտարարություն անելը անթույլատրելի էր սուտ իշխանությունների հաշվետվողականության առումով։ Երկրորդը,
Ես այս որոշումը կհամարեմ ավելի քան պարտադրված որոշում։ Իշխանությունները ուղղակի չխոստովանեցին եւ նաեւ հիմա չեն խոստովանում, որ այդ որոշումը ձեռք է բերվել շանտաժների, կամպրամատների եւ տարատեսակ ճնշումների, սկսած ազգային շահերի շանտաժահարումից, վերջացած միգուցե նաեւ անձնական բնույթի շատ-շատ խնդիրներ, որոնք այդ շրջանում զարմանալի պատահականությամբ հրապարակ նետվեցին։ Ըստ էության այդ որոշումը ես կապում եմ այդ ճնշումների հետ, եւ դա որևէ մեկը հերքել չի կարող, որովհետեւ նույն բանը տեղի ունեցել Ուկրաինայի հետ, առևտրային պատերազմներից սկսած վերջացած կրկին ուկրաինական ղեկավարության հանդեպ շանտաժները, կհիշեք նույն Պարաշենկոյի հետ կապված անձնական բիզնեսի շոկոլադների արգելում եւ այլ եւ այլն, չեմ ուզում անդրադառնալ սրան հետ կապված, եւ վերջինը նույն շանտաժը եղել է, եւ ուրեմն Բելարուսի նկատմամբ, իդեպ 2011 թվականին մաքսային միություն մտնելուց առաջ, այսինքն սա հայտնի ձեռագիր էր, եւ այդ անակնկալը իշխանությունների կողմից մատուցված սեպտեմբերի 3-ին դրա արդյունքներ։ Իսկ որոշումը այնքանով էր սխալ, որ մենք, ինչպես դուք ինքներդ շատ համառոտ թվարկեցիք եւ կարծում եմ կանդրադառնանք դեռևս հաղորդման ընթացքում, ժամանակը ցույց տվեց, որ դա նույնիսկ ռիսկեր է ավելացրել։ Ես կխոսեմ նաեւ թե ինչ կարգի ռիսկեր, անվտանգության հետ կապված, եւ իրականում որևէ խնդիր չի լուծվել այս ընթացքում։ Շատ լավ, պարոն Սաֆան, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, նույն հարցին խնդրում եմ պատասխանեք, միայն խնդրում եմ խնդրին մոտենանք ավելի քաղաքագիտական տեսանկյունից, նկատի առնելով այն, ինչ տեղի ունեցավ Ուկրաինայի հետ, որը փաստորեն կայացրեց այլ որոշում։ Այս համատեքստում ձեր գնահատականը։ Այսպես ասենք, որ ես կողմ չեմ, ասենք, այդ դավադրությունների տեսությունների մեջ խորանալուն, խարդավանքների իմացության ինչ-որ աշխային, դա միշտ կարելի է խոսալ, եւ դա ընդհանրապես, ասենք, մի ինչ-որ շերտ է, որը հարաբերականությամբ առլեցուն է։ Օբյեկտիվ ինչ կա այս հարաբերությունների մեջ, արդյոք այդ որոշումը ստեղծված իրավիճակի հրամայականը չէր։ Այս տեսակետից իհարկե ես դիտարկում եմ մի քանի հարցություններ։ Հայ ազգ, ժողովուրդ, հայ անհատ, որպես այդպեսին Հայաստանի հասարակություն, պետություն, որպես այդպեսին նրա շահերը ինչու են արտահայտվում։ Այսինքն այն, որ ու կոնկրետ Ռուսաստանի հանդեպ կողմնորոշումը բացահայտ երևացով է, այսինքն վիճարկելի չէ, որ Հայաստանը լքող բազմությունն անգամ մեծ տոկոսով, շատ մեծ տոկոսով մեկնում է Ռուսաստան։ Նախ ցանկանայի նշել մի հանգամանք, որ մեր համար բավականին անսպասելի է, որ Եվրոմիության կողմից կդրվեր կամ հարցը, այսինքն կամ Եվրոմիություն կամ Եվրասիական մեկ ամասոցացման պայմանագիր կամ Եվրասիական միություն, եւ այս տեսակետից ասենք մեր համար բավականին բարդ էր ընտրությունը, բայց հրամայականը միանշանակ էր։ Եվ կարծում եք ճիշտ ընտրություն է։ Իմ խորին համոզմամբ ուրիշ հնարավորություն գոյություն չունի, որովհետեւ ռազմաքաղաքական առումով, իսկ ներկայիս իրավիճակում ռազմաքաղաքական գործոնն է, որ մեր տարածաշրջանում հրամայական նշանակություն է ձեռք բերում, Եվրոպական միությունը իզորու չէ սպասարկել որևէ բան այդ ասոցիացիոն պայմանագրի շրջանակում, որտեղ այդ ասոցիացիոն պայմանագրի անդամներ բազմաթիվ երկրներ կան, որոնք կարելի է նշել, որոնց ողբերգական իրավիճակը այսօր որևէ կերպ, որևէ հանգրվանում չի սպասարկվում նույն Եվրոմիության կողմից։ Եվ այս տեսակետից տարածաշրջանը, որը ԵՊ է գալիս, որտեղ վտանգը գնալով ահագնանում է, ունի իր հրամայականը իրավիճակի, որն է կողմնորոշվել եւ գոյություն ունեցող անվտանգության համակարգի շրջանակում։ Մենք ամեն անգամ քաղաքագիտական վերլուծների մեջ շրջանցում ենք այս հանգամանքը, որը աքսիոմա է, այսինքն քննարկելի չէ, որ այսպիսի հարաբերական չկարծրացած, հոսուն, վտանգավոր իրավիճակում անվտանգության համակարգ փոխել չի կարելի, դա անթույլատրելի է, աներևակայելի մեծ վտանգներով եւ կործանմամբ հագեցած։ Անվտանգության համակարգի ֆորմալ փոփոխության մասին խոսք չէր գնում, այլ վտանգները չի կարող հայտնի էին։ Չի կարող այդտեղ չգնայ, բոլորը հասկանան, չէ՞, որ ինքը Եվրոպական միության հետ նույն ասոցիացիոն պայմանագիրը երկու մասից է բաղկացած՝ քաղաքականից և տնտեսականին։ Քաղաքականում որպես այդպեսին նա չի կարող չշոշափել քո անվտանգության համակարգը, եթե դա կամ է դրված։ Դրվածը կամ դուք եստեղ եք, կամ դուք այնտեղ եք։ Շնորհակալություն, բանկական։ Իսկ ինչ վերաբերում է ճնշումներին, ես օտեղակի։ Եկեք լսենք այս հարցի վերաբերյալ բոլորի կարծիքը։ Տիկին Սետրակյան, արդյոք իսկապես չկար այլ տարբերակ մեզ համար, այլ որոշում կայացնելու հնարավորություն։ Ասեմ ձեզ, որ իբրև քաղաքագետ ես կտրական դեմ եմ քաղաքական իրավիճակների ակսիոմատիկ մեկնաբանությանը, որտեղ քաղաքականությունը
վիճակուն եւ փոփոխվող գործառույթ է մանավանդ ժամանակակից աշխարհում ամեն վարկյա փոփոխվող գործառույթ, այնտեղ չկան կայուն կոնստանտներ։ Փլվում են գերտերություններ, գերտերությունները փլվում են նախ եւ առաջ ինֆորմացիոն եւ տնտեսական բաղադրիչներով, եւ մենք հասկանում ենք, որ փլվող գերտերությունները շատ հաճախ իզորուջ են իրականացնել ոչ իրենց շանտաժները, ոչ էլ իրենց անվտանգության խոստումները։ Իսկ ես հիմա ուղղակի ուզում եմ ասել, թե որքանով էր դա ճիշտ կամ սխալ։ Իհարկե, եթե նայենք ստրատեգիական իբրև նպատակակետ, այսինքն եթե նայենք Հայաստանի գլոբալ օգուտների տեսանկյունից, դա միանշանակ սխալ որոշում է։ Եթե նայենք իրադրությունից, այսինքն կներեք հայկական ժողովրդական լեզվով ունեցած ասած ճար լինելու եւ ճար չլինելու տարբերակից, մենք տեսանք, թե ինչ սցենար աշխատեց Ուկրաինայում եւ հասկանում ենք, որ ուղղակի այսպես ճարի խնդիր կար, որ այդ պահին կարճա ժամկետ Հայաստանին տվեց որոշակի դադար։ Բայց այդ որոշակի դադարը աշխատում է ի վնաս Հայաստանի։ Ինչպես նաեւ այս ժամանակաշրջանը աշխատում է ի վնաս այն տնտեսական համակարգի, որի մենք պատրաստվում ենք ինտեգրվել։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը իզոլացվում է քաղաքական աշխարհից, թե տնտեսապես եւ թե քաղաքականապես, հետեւաբար ինքը մտնում է տնտեսական եւ քաղաքական ռիսկերի գոտի, հետեւաբար ավտոմատ մենք հետևում ենք այդ տնտեսական եւ քաղաքական ռիսկերի գոտու ճանապարհին։ Եվ այդ պարումով ստրատեգիական տեսանկյունից այդ որոշումը բացարձակ սխալ է եւ խիստ վնասակար։ Շնորհակալություն, բայց ինչպես դուք նշեցիք, քաղաքական պրոցեսները աքսիոմատիկ են, աքսիոմատիկ չեն, ճկուն են, փոփոխվում են եւ ինչպես տեսնում ենք այս 1 տարվա ընթացքում շատ մեծ փոփոխություններ եղան։ Չէ, բայց այս դեպքում օրինակ բերվի, որ այդ փաստարկը աշխատի, որն է օրինակը, որ համակարգը անվտանգության փոխելով այդ իրավիճակում, երբ որ մոտենում է հանգուցալուծում, յուր օրինակ շահել են։ Մենք ձեր հարցի պատասխանը կփորձենք լսել մեր բանախոսներից քիչ ավելի ուշ, հիմա լսենք պարոն Բոզոյանին։ Պարոն Բոզոյան, 1 տարվա հեռավորությունից գնահատելով, ճիշտ էր թե սխալ այդ որոշումը։ Ես կարծում եմ, որ այդ որոշումը պարտադրված որոշում էր, սակայն որպեսզի մենք գնահատենք, թե այդ որոշումը ինչ հետևանքներ կունենա, մենք պետք է հասկանանք, թե ինչպես պատահեց, որ այդպիսի որոշում կայացավ։ Անդրկովկասում կա 3 պետություն՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Հայաստանն ու Վրաստանը ստեղծյալ գնում են Եվրոասոցիացիայի ճանապարհով, Ադրբեջանը ձեռը պահ մնաց եւ փորձեց պահպանել հավասարակշռված քաղաքականությունը։ Այն ժամանակ, երբ որ Սերժ Սարգսյանի թիմը եւ իր կողքը, այսպես ասած, սովուսի պես համախմբված արմատամետ ուժերը գովերքում եւ ուղակի ստեղծյալ հրճվանքով էին խոսում, որ մենք գնում ենք դեպի եվրոպական ուղությամբ, այն ժամանակ մենք զուշացում ենք, որ եթե դու գնաս այդ ճանապարհով, որ քանի որ ասենք մենք ընկնում ենք արդեն Ռուսաստան արևմուտք հակամարտության գոտու մեջ, ապա մենք կստանանք Ռուսաստանից լուրջ հարված, եւ այդ հարվածի արդյունքում մենք ոչ միայն չենք գնա Եվրոպա, կամ մենք կկորցնենք Ղարաբաղը, կամ մենք կհայտնվենք մի նոր ռուսական տիրույթի մեջ։ Մեզ մեղադրում են, որ մենք մերժում ենք եվրոպական արժեքները, մեզ մեղադրում են, որ մենք մերժում ենք եվրոպական ըստեղության ընտրությունը, եւ կատարվեց այն, ինչ որ կատարվեց Ռուսաստանը մի քանի շանտաժների արդյունքում, շանտաժ 1 ըստեղության Հայաստան-Ռուսաստան գազային պայմանագրի ժամանակ մենք պարզվեց, որ մենք $300 միլիոն փաստորեն պարտ կուտակեցինք, եթե մենք այդ քաղաքականությունը չանայինք, այդ պարտը մեր չէր լինի, $300 միլիոն պատճառ երկրորդ։ Այդ ժամանակ, սկսած 2010-11 թվականից, երբ որ Հայաստանը հրճակեց այդ ուղին, իսկ Ադրբեջանը ձեռը պահ մնաց, Ադրբեջանը խորամանկորեն կարողացավ Ռուսաստանի ռազմաարդյունաբերական համալրի հետ արդեն մի շարք պայմանագրերի ուղղությամբ աշխատել, եւ 2013 թվականի օգոստոսին կնքվեց մոտ $700 միլիոն զենքի վաճառքի պայմանագիր եւ մոտ $4 միլիարդ ռազմաարդյունաբերական համալիրի ձևավորման խնդիր, ինչը ըստ էության երրորդ չորրորդ ճանապարհը կներ արդեն Ղարաբաղի խնդրի հետ կապված լուրջ խնդրեմ եւ այլն եւ այլն։ Սերժ Սարգսյանի առաջ այդ շանտաժները դրեցին, Սերժ Սարգսյանը ըստ էության ստիպված արդեն այդպիսի որոշում կայացրեց։ Եթե Սերժ Սարգսյանը չգնար այդ ճանապարհով, ըստ էության Հայաստանը կկարողանար պահպանել, ինչպես որ Ադրբեջանը պահպանեց իր հավասարակշռված քաղաքականությունը, եւ ես կարծում եմ, որ չէր հայտնի ոչ այս, ոչ այն տիրույթում, եւ մենք ունենայինք դիրքային առավելություն, որովհետեւ այս պայմաններում արևմուտք Ռուսաստան հակամարտության մեջ կշահեն այն ուժեր, այն երկրները, ովքեր որ չեն հայտնվում ոչ այն, ոչ այն տիրույթում, որտեղ կփորձեն կորզել, այսպես ասած, պլյուսներ։ Այն ինչ որ հիմա անում է Ադրբեջանը, եւ այն ինչ որ չկարողացավ անել Հայաստանը, եւ հայտնվեց այդպիսի վիճակի մեջ, ստեղ կա երկու գործոն՝ պատասխանության խնդիրը, ովքեր են պատասխանատու, որտեւ միայն քաղաքական նոխաս սարքել գործող նախագահին ոչ միայն սխալ, այլ նաև անբարոյական, որտեւ մարդիկ պետք է ուժ գտնեն այդ պատասխանությունը գոնե ներողություն խնդրեն, եւ հասարակությունը պետք է այնքան ուժ ունի, որ այդ մարդկանց պատասխանության ենթարկի, որտեւ հսկայական վնասը հասցվելու ինչի։
Երկու բառ եմ ուզում ասել, բացի տնտեսականից, որովհետև միայն համառոտ, որ համառոտ, բացի տնտեսականից նաև լուրջ աշխարհակաղակական եւ Ղարաբաղի խնդիր կա։ Մենք բոլորս հասկանում ենք, որ եթե մենք հայտնվում ենք ռուսական տիրույթի մեջ, մինչեւ այդ Ղարաբաղի հանդեպ կար հավասարակշռված դիրքորոշում եւ Արեմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, եթե Հայաստանը պաշտոնապես հայտնվում է ռուսական տիրույթի մեջ, դրանք ինձ ասեք, թե ինչի պետք է Միացյալ Նահանգներն ու Կոնֆրանսիան շահագրված ունեն, որ Ղարաբաղը ըստ էության ինքնորոշման իրավունքը կատարվի, այլ ինչի պետք է իրանք չունենան այն դիրքորոշումը, ինչպես ունեն, ասենք, շահերը կնույնացվեն Ռուսաստանի շահերի, բարձր։ Ակնհայտ խնդիրը մենք ունենք հիմա մինուս, բայց այդ մինուսի մասին կներեք, բայց այդ բարոյական իրանք ունեն, իրանք ունեն խոսել այն մարդիկ, ովքեր զգուշացնում են այս ամենի, չէ՞։ Եվ ըստ էության ես նույնպես կարող եմ, եթե հասարակությունը հասուն է, ինքը պետք է հասկանա ինչա կատարվեց եւ ով ուղղորդեց դա։ Եթե հասարակությունը հասուն չի, ապա հասարակությունը միշտ մինուսներ կունենա։ Սա է խնդիրը, որպեսզի մենք սպեկուլատիվ խնդիրներից դուրս գանք, չմտնենք, ասենք, միջազգային եւ համաշխարհային դավադրական շարժումների մեջ, կամ չընկնենք, ասենք, կենցաղային խնդիրների մեջ, որ մարդուն շանտաժարեցին, ասենք, մի քանի բան։ Պարզ է, պարոն Բոդյան, պարոն Ղազինյան, խնդրեմ ձեր տեսակետը, ձեր դիտարկմամբ ճիշտ էր թե չէ, եւ եթե մենք կայացնենք այլ որոշում, արդյոք մեզ մոտ չէր կընկնի ուկրաինական սցենարը, ունենք ռեսուրսակազդելու։ Մենք, եթե մենք ասում ենք ճիշտ էր թե չէ, մենք պետք է նկատի ունենանք Հայաստանի համար դա լավ էր թե չէ առաջինը, եւ երկրորդը, որ եթե մենք Հայաստանի համար լավը, որը որ մեզ համար ճիշտ էր, չանենք, ինչպիսի հետևանք կունենայինք, հատկապես մեր ռազմավարական գործընկեր պետությունից, որը գիտենք իր գործիքակազմում դեռևս միայն մեկն է օգտագործում, դա Զենքն է։ Ասենք, այլ գործիք, արժեքային համակարգ, այլ գործիք, այսպես ֆինանսական որևէ միջոց չի օգտագործվում։ Հիմա որոշումը սխալ էր միանշանակ։ Ես դրա մասին խոսել եմ, դրա մասին ասել եմ արդեն 1 տարի կրկնվող։ Ինչու էր սխալ, որովհետև նախ Հայաստանը տնտեսական իմաստով մաքսային միությունն ենք մենք խոսում, չէ՞, քաղաքական կառույց չի հանդիսանում մաքսային միությունը։ Որևէ տնտեսական հենք որոշման կայացնելու հարցում ես չեմ տեսնում, որտեղ փորձել ենք խոսել, որևէ պատասխանատու պետական պաշտոնյա մեզ կասի, թե ինչն է եղել տնտեսական մոտիվացիան, որ Հայաստանը որոշել է գնալ մաքսային միություն։ Չկա այդպիսի մոտիվացիա, ասում են հայկական արտադրանքը արտահանենք Եվրոպայի մաքսային միության շուկա։ Կարող ենք Հայաստանի շուկան գրավել ենք, Վրաստանը գրավել ենք, Իրանը հիմա արդեն գրավելու ենք, հիմա արդեն մտածում ենք գնանք հասնենք Սիբիրը տայգան վերցնելու մասին։ Իհարկե դա աբսուրդ է, հետո փորձում են խառնել, թե անվտանգության խնդիր կա, քաղաքական խնդիր կա, բայց դրանք պետք չի այդ շփոթել։ Մենք մենք հասկանանք տնտեսական առումով, արդյոք մեզ դա պետք էր թե ոչ, մերժենք, որ դա մեզ պետք չէր, քանի որ ապրանքը ֆիզիկապես մաքսային միության շուկա գնալու համար պետք է հատի եվրոպական միության կանոնակարգումներով կառավարվող վերացական սահմանը, որը կհարուցի խնդիրներ առանց կասկածի, եւ արդեն մի հատ լարս ընդհանրը կփակվի, մենք կմնանք ուղղակի այսպես բլոկադայի մեջ, ճիշտ է։ Ահա, քաղաքական անվտանգությանը հասկանալի է, հա, այսինքն տնտեսական էֆեկտ սпасել այս գործընթացից օբյեկտիվ հաշվարկներով որևէ գիտական վերլուծություն ես չեմ հանդիպել, որպես հիմնավորի։ Իսկ քաղաքական, պարզ է, որ ինչքան էլ ասվի, որ տնտեսական, բայց գերիշխող էր քաղաքական, հա, ուրեմն այդ ուրեմն պատճառներն էին գերիշխող։ Ռազմաքաղաքական, եթե մենք խնդրում եմ մեկ նախադասությամբ, եթե մենք չկայացնեինք այդ որոշումը, կարողանալու էինք հակազդել Ուկրաինայի նման երկիրը չկարողացավ հակազդել, եւ տեսնում ենք սիտիքնաժամին։ Ինչ էին սպասում կողմերը այդ սեպտեմբերի 3-ի որոշումով։ Առաջինը, Հայաստանը ընդհատել եվրոպական ասոցիացիան գործընթացը, գցել միջազգային վարկանիշպետության, ասենք զրոյացնել առնվազն, ինչ էր սպասում Հայաստանը, սպասում էր Էժան գազ։ Էժան գազ էր սպասում, եւ սպասում էր նաեւ, որ Ռուսաստանը որոշակի իմաստով կպահպանի իներտություն Ղարաբաղի հարցում։ Մեզ պետք չի մեզ օգնել, թող պաշտպանի իներտություն չխառնվի մյուս կողմից։ Մեր ակնկալիքները։ Եվ մենք մեր ստացանք, եւ իրենք ինձ ստացան։ Կարծում եք ստացան։ Այսինքն ստացել ենք հիմա ավել բան իրարից, մեծ հաշվով չենք սպասում։ Անդրադառնանք Ղարաբաղի հարցին, այ իներտության, դա պարոն Խաչատրյանն էլ հիշատակեց անվտանգության կարևորությունը, դուք էլ պարոն Սաֆարյան։ Երբ որ խոսում ենք անվտանգության մասին, հենց անցած սեպտեմբերի 3-ին ինքը Սերժ Սարգսյանն էլ Կրեմլում իր ելույթում նշեց, որ տրամաբանական չէ լինել անվտանգության, ուրեմն հարցերը մի ինտեգրացիոն գործընթացում կարգավորել, իսկ տնտեսականը մեկ այլ տիրույթում։ Երբ ասում ենք անվտանգություն, բնականաբար առաջին հերթին Արցախի հարց ենք հասկանում, բայց եթե հիմա արդեն դրվում է պայման, որ Հայաստանը պետք է անդամակցի առանց Լեռնային Ղարաբաղի, եւ այդ պայմանը ընդունվում է, այդ դեպքում որքանով էին հիմնավոր անվտանգության մակարդակի բարձրացման վերաբերյալ իշխանությունների հայտարարությունները։ Եթե գնում ենք առանց Ղարաբաղի, պարոն Շինյան։ Որը տեսեք, ինչ կա, նախ դա այդպես չի, որ Արցախի հարցն է մենակ անվտանգության հարցը։ Դեմ
Հայաստան, առաջնային խոցերի հարցն է։ Ոչ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հարցն է, եւ ռուսական ռազմավազայի հարցն է։ Եվ սա միանշանակ դուք կարող եք որպեսի պատասխան ունենալ, քիշեք մի ամիս առաջ, ենթադրեք չկար այդ համագործակցություն են եւ կողմնորոշումը ինչ որ ընդունվեց անցած տարի սեպտեմբեր 3-ին, եւ դուք վստահ եղեք, որ ադրբեջանական ագրեսիա այդ ահաբեկչության ակտիվացման այդ միասին դուք ունենալու եք պրոբլեմ, մի ռոպե, պրոբլեմ եք ունենալու Արաքսի ափի, միանշանակ։ Որովհետեւ որ որոշումը ճիշտ է, հիմա մի ռոպե ասեմ։ Եթե կարելի է, բայց մենք ունենք փոխգործակցության համաձայնագիր։ Հիմա այդ դուք կարծում եք Ռուսաստան ավտոմատ աշխատելու է։ Դուք մտածում եք, որ Ռուսաստանն ավտոմատ աշխատելու է, չի աշխատել։ Հիմա տեսեք, ինչ եմ ուզում ասել։ Հարցը ես անդադ քննվում է, շանտաժ եղել է թե չէ։ Ես կարծում եմ, Հայաստանը շանտաժանել ընդհանրապես պետք չի։ Ռուսաստանը կարող է պայմանագիրը մի երկու ամսով դադարեցնի գործնեությունից, եւ դուք կստանաք այնպես ինչ ոչ մի բանը չի գործնի, ինքը հետ կգա, բայց Եվրոպե, ինքը հետ նորից կգործնի, հետ կգա, դուք էստեղ չեք լինի։ Ուզում եմ ասել, մեծ-մեծ խոսելու բան չի, եւ ռուսներին էլ անընդհատ այդ փաստը իրենց որպես դրական ակտիվում գրանցելու համար անհրաժեշտություն չի։ Հիմա խնդիր ինչի մեջ է։ Ինչքան Հայաստանի Հանրապետության անվտանգությունը կմեծանա, այստա անշուշտ մեծացել է, դրանում կասկած չկա, ուրեմն Արցախի անվտանգությունը ինչ ձևաչափով լինի, ինչ ուրեմն քանակով, որակով լինի, ինքը իրեն բարձրանում է, հա, կասկածելու, եթե լուրջ մտածենք եւ չուզենանք սպեկուլատիվ բաներ անենք, սա անդեսոր էստեղ գնում ենք առաջ։ Հիմա խնդիրն ինչի մեջ է, որ մեր հասարակությունը պիտի կենտրոնանա, եղածը քննի, ճիշտ է թե չէ, ճիշտ է։ Հիմա պետք է մտածել, ինչպես կարողանանք Ռուսաստանի հետ դառնանք պարտնյոր եւ շահենք այս մեր երկրում առանց պապայի նայելու, ամերիկան, եվրոպացիները ինչ գլխարկեն կրում, մենք ինչ կգրենք եւ անան, արդիականանալ սեփական արմատների վրա։ Պետք է նայել ռուսական գլխարկների շատ մեծ։ Սա մեր ճանապարհն է եւ մեր տեղը, մեր աշխարհագրանքը։ Համեցեք պաշտպան։ Հետաքրքրություն բայց դարձան ներողություն։ Նախ ես ուզում եմ անդրադառնալ հետեւյալ հարցին։ Անվտանգության խնդիր, որևէ մեկը չի ասել, որ այդ անվտանգությունը դա հայ-թուրքական սահմանի խնդիրն է։ Այսինքն, եւ որևէ այդպիսի տեսանելի, դե եթե լիներ, կասեին, ամը չէին ամաչում, չէ՞ պարոն Շիրինյան, ինձ թվում է, ոչ էլ բացի քնտրել բերեք, դրել եք, իրենք չեն եկել։ Իրենք են եկել։ Նկատյունի հա Հայաստանի իշխանությունները կասեն։ Երեք պարոն Շիրինյան, ավարտել եք քարտականքը։ Չէ, ռուսները այնպես ինչպես ռուսները հերացան Վրաստանից, երևում է խնդրողը, ովքեր են Կովկասում գնալու համար։ Ռուսները երկու նահանգ, երկուսն է կորցնելու են։ Դա ուրիշ խնդիր է, դա ուրիշ խնդրեմ է, դա ուրիշ խնդրեմ է։ Բայց վերադառնանք մեր Եվրոպական ասոցիացիան խնդիրը երբեք չի եղել անվտանգության համակարգ փոխելու մասին։ Եվրոպական ասոցիացիան մասին պայմանագրում որևէ տող անգամ չկա, որ մենք անվտանգության համակարգ ենք փոխում, որ մենք դառնալու ենք ՆԱՏՕ-ի անդամ, որ մենք դառնալու ենք Եվրոմիության անդամ։ Անգամ Հայաստանում նրանք, ովքեր շատ կողմ են եվրոպական ինտեգրացիային, Հայաստանի երկարաժամկետ ապագան տեսնում են Եվրոպական միություն, ներողություն, բոլորս էլ հասկանում ենք, որ ռուսական զորքերով, բազայով մեզ որևէ մեկ Եվրոմիությունում չի ընդունել։ Հետևաբար ես շահարկում եմ համարում այս խնդրի ընդհանրապես ուրեմն ներկայացումը։ Ինչ վերաբերվում է անվտանգության համակարգ վրա ազդելուն, ճիշտ հակառակը, եվրասիական ինտեգրացիա կոչվածը ապացուցեց այս մեկ տարվա ընթացքում, որ դա այնքան մեծացրեց ամբողջ տարածաշրջանում հետխորթային տարածքում անորոշությունները, եվրասիական ինտեգրացիա կոչվածը, իսկ անորոշությունները դրան քաոսի եւ անկարգությունների աղբյուր են, եւ այս ամառ մեր սահմանին ադրբեջանական ոտնձգությունները դրանք ոչ միայն եվրասիական ինտեգրացիոն նախագծերի հետ կապված Պուտինի ռազմավարական պլանների մեջ տեղավորվող էին, որովհետեւ ինչպես նշվեց 2011 թվականին արդեն 4 միլիարդ դոլարի պայմանագիր էր կնքվել ռազմատեխնիկական մատակարարման, եւ 2013 թվականի հունիսից արդեն սկսեցին հայտարարել, որ իրականացնում են մատակարարման կարարումը, մինչ դա չէր իրականացում մատակարարում, 2013 թվականի հունիսին սկսվեց ուրեմն իրականացնել մատակարարումը 100 տանկ, հետո այս ամառ էլ հայտարարեցին, որ մենք պատրաստ ենք եւս 100-ը վճարել, եկեք պայմանագիր կնքեք, եւ այսպես շարունակ, եւ նաեւ մի բան ասեմ, Բաքվում նույնիսկ այսօր բացեք վերլուծական կայքերը, կդեկատեք Բաքուն գրում է, որ ինքը ուղղակի ցավագին է վերաբերվում Հայաստանի եվրասիական ինտեգրացիային, եւ այդ սադրանքները անում է ուղղակի այդ
ուրեմն գործընթացները կանխելու համար։ Եթե բաբուլի բանին ցավագինը վերաբերում մի բան ասեմ ես համար։ Ներեցեք, պարոն Ղազանյան արդեն հրաշալի ասեց, ես տնտեսական մասին չեմ անդրադառնում դեռևս։ Ըստ էության որևէ կարճաժամկետ, երկարաժամկետ օգուտ չկա, ավելին այս 1 տարին ապացուցեց, որ Հայաստանի եվրասիական ինտեգրացիան ուղղակի նվազեցրել է Հայաստանի անվտանգության աստիճանը եւ մեծացրել ռիսկերը։ Պարոն Խաչատրյան, ինչ կասեք, նվազել է թե Չէ, իմ խորին համոզմամբ մենք երբ որ դիտարկում ենք, թե ասենք ինչ ա տեղի ունեցել եվրասիական տարածքներում եւ դրա կողքին չենք դրում, թե ինչ ա տեղի ունենում դեպի հարավ մեր հարակից ընկած տարածքներում, այդ երևի թե թույլ ենք տալիս դիսբալանս մեր մոտեցումների մեջ, որովհետեւ իրականությունը այսպեսին է, էլի, մենք ցավոք սրտի բոլոր ժամանակներում գտնվել ենք այնպիսի վայրում, այսինքն Հայաստանը մի այնպիսի վայր է, որը քաղաքակրթական յուրօրինակ հակասությունների առանցքի վրա է գտնվում եւ ճիշտ է մեր խոշորագույն պատմաբաններից մեկը Նիկոլայոս Ադոնցը, որ ասում էր, որ ամեն անգամ քաղաքակրթության անիվը հակառակի նման անցնում է Հայաստանի վրայով։ Այսինքն մեր հարակից տարածքներում իհարկե տեղի են ունենում զարգացումներ, որոնք աշխարհի դիմագիրը փոխելու են հավակնում։ Այդ արաբական գարուն կոչվածը, այն հանգամանքը, որ մեր հարակից երկրների, մեր կողքի հենց հարևան, չասենք հարակից, այլ Ադրբեջանի եւ մյուսների քաղաքացիները այսօր զենքը ձեռքին կռվում են միմյանց դեմ Սիրիայում, Իրաքի տարածքներում եւ այդտեղից գալիս են կրոնական ծայրահեղական ֆանատիկներ, որպես քարոզիչներ լցվում են հենց մեր այս տարածքը։ Այս իհարկե այս իրավիճակում որպեսի մոտավորապես պատկերացնենք, նշենք, որ այս երկրների մի մասը այդ նույն Եվրոասոցիացիան պայմանագիրը ստորագրած երկրներ են, այսինքն Թունիսը, Ալժիրը, Եգիպտոսը, ասել թե ինչպիսի ներազդեցություն է ունեցել այդ հանգամանքը, մեզից առաջ են իհարկե ստորագրել զգալիորեն, ասել թե ինչպիսի ազդեցություն ա դա ունեցել, ըստ էության որևէ ազդեցություն չի ունեցել։ Ռազմաքաղաքական առումով, այո, ամեն անգամ, երբ որ անգամ Եվրոմիության անդամ են դառնում, նո այս դեպքում ասենք մտնում են ՆԱՏՕ-ի անդամ են դառնում անվտանգությունը ռազմական առումով ապահովել, որից հետո ասենք Եվրոմիության անդամ են դառնում։ Այս ամեն ինչը ասենք մեզանից հեռ է, բայց երբ որ մենք ասում ենք մեր հարևան երկրները, ասենք նրանք որևէ կերպ ՆԱՏՕ-ի անդամ չեն, չէ, նրանք ասենք ՆԱՏՕ-ի անդամներից ինչ որ պահանջվում է, այդ նույնն անում են։ Օրինակի համար մեր հարևան Վրաստանը իր ռազմական ներկայացվածությամբ քանակով Աֆղանստանում երկրորդ-երրորդ տեղում է տատանվում։ Նույն ՆԱՏՕ-ի երկրների համեմատ։ Ասում եմ երկրորդ-երրորդ, մենք տատանվում ենք ամենավերջի տեղերում։ Ես ասում եմ երկրորդ-երրորդ տեղում է Վրաստանը այնտեղ գտնվում։ Այսինքն ինչ հատ է, չէ՞ էստե վերեք մի հատ ֆիքսենք այդ հանգամանքը։ Այս ընտրենից չհասեցինք, էլի։ Այսինքն այս դեպքում դա գալիս մի հանգամանք, որ նա, այսինքն այն երկիրը, որը մուտք է գործել այդտեղ, նա ըստ էության ՆԱՏՕ-ի հանդեպ ունի որոշակի պարտավորություններ, որոշակի բաներ անում է, ինչպես ասենք մեր հարևան Վրաստանը, բայց անվտանգությունն ասենք լիարժեք, որը պատասխանատվություն կկրեն նրա անվտանգության համար, ինչպես տեսանք ռուս-վրացական կոնֆլիկտի ժամանակ, գոյություն չունի։ Մնացածում եւս ասենք, երբ որ մենք ցենց ընդհանուր մտեցումը թողում ենք մի կողմ, որ հա Ռուսաստանը կարող է ինչ-որ չափով մեկուսացվածա դժվար ասել ինչ ալնելու, ինչ չի լնելու, աշխարհի կարգը փոխվելու է, չի փոխվելու, այդ մեր բանը չի, այսօր չենք կարող ասել, բայց այն որ Ռուսաստանը որպես այդպիսին իր ընթացքի մեջ որևէ կերպ չի կարող երկրորդայնացվել, հետ է կուզեն պատճառը, որ ամերիկացին ասենք օրինակի համար ասում են, որ մենք կարող ենք տրոհել Ռուսաստանը ժամանակին, չտրոհեցինք, որովհետև նա ունի աներևակայելի ուժեղ եւ մեծ միջուկային զենքի ծավալ, որից ելնելու մենք չգիտենք ում ձեռքը դա կընկնի։ Այսինքն դա ամեն դեպքում համաշխարային մեծ դերակատարություն ունեցող ակտոր է։ Շատ լավ, շնորհակալություն։ Տիկին Սետրակյան, ես սուղակի խնդրում եմ պարզաբանեք, միգուցե ես լավ չեմ պատկերացնում, մենք ունենք փոխգործակցության պայմանագիր հայ-ռուսական, որը 49 տարով է երկարաձգվեց, չէ՞, ինչպես նշեցին 2006-ին։ Մենք ունենք ՀԱՊԿ-ի հետ պայմանագիր, այսինքն անվտանգությունը կարծեք թե այս երկու պայմանագրերով պետք է գոնե դե յուրե ապահովված են։ Մենք ինչու ենք անընդհատ վիճարկում այդա եւ նորից ասում, եթե գնայինք Եվրոպա, այդ պայմանագրերը դադարելու էին գործել։ Ես հիմա ասեմ, հա, եկեք նախ եւ առաջ կներեք կետ առաջին։ Ինչպիսի կառույց է Եվրամիությունը եւ մեր պայմանագիրը եւ ինչպիսի կառույց է Եվրազեսը։ Չէ, այդ արագ ասեմ, հենց անվտանգության տեսանկյունից։ Որտեղ Նազարբայևը հայտարարեց, որ Եվրազեսը իրավունք չունի լինելու քաղաքական միավոր, դրանով մեկանելով Պուտինի քայլերը, հանելով ընդհանուր քաղաքացիությունը, ընդհանուր արժութային հիմնադրամը, հետևաբար հեռահար նպատակով եւ նաեւ ընդհանուր անվտանգության համակարգը, բայց մենք դրա մասին չենք խոսում։ Մենք հիմա խոսում ենք ՀԱՊԿ-ի մասին։ Մենք բազմաթիվ դեպքեր ունեցանք,
հա, երբ որ մենք մեր սահմանների վրա ունեցանք անհանգստություն եւ զուտ մեր լրագրողները, մեր երկրորդ, երրորդ կարգի քաղաքական դեմքերը փորձեցին հապկի քարտուղարին, ամտանգության քարտուղարին հարցով դիմել, որ արդեն երրորդ օրն է մոլե գնում են կոնֆլիկտները մեր սահմանի վրա, եւ ի՞նչ ա լինելու այս վիճակը, որում խոսքը գնում էր ոչ թե արցախյան սահմանի մասին, հայ-ադրբեջանական սահմանի մասին։ Եվ ինչպեսի ես հապկը ստացավ հանճարեղ պատասխան եւ ես հասկացա, թե ինչ ա լինելու մեր այս անվտանգության համակարգի ապագան։ Նա ասաց, որ իրենք տեղյակ չեն։ Այսինքն այդ պրոցեսը, որ տեղի է ունենում, մարդիկ տեղյակ չեն, դա կլասիկ սովետական ձեռագիրն անվտանգության համակարգերի, որտեղ եթե հիշում եք, երբ որ կար Եդինի, Նյերուշիմը, երբ որ մենք բոլորս, այո, Բաքվի եւ Սումգայիթի ջարդերի, այո, երեք օրը որը մեկը տեղյակ չէր այդ ջարդերից, այսինքն մենք ունենք բազմաթիվ նախադեպեր Ռուսաստանի գործող անվտանգության համակարգերի երաշխիքների։ Լավ, շատ լավ։ 15-ը թիվը չեմ ասում։ Եվրոպան ինչ էր տալու։ Եվրոպան ամենա մտադիր էր տալ։ Եվրոպան ինչ խնդիր ունի։ Չէ, Եվրոպան անվտանգության առումով շատ լավ հասկանում է, որ բացի ռազմական անվտանգությունից, եւ ես ձեզ կասեմ, առավել քան ռազմական անվտանգությունը, կա երկրի ուրիշ անվտանգություն, դա տնտեսական, քաղաքական, դիվանագիտական եւ նաեւ արժեքային, ներքին հասարակական, ժողովրդական անվտանգությունը։ Այսինքն, եթե երկիրը ամրակայում է իր բոլոր ինստիտուտները, նման օրինակ, ինքը կարողանում է արդեն դիմագրավել բոլոր մնացած այլ միջազգային եւ լավ բանակցել եւ ինքը ունենում է այն ինչ որ շատ կարեւոր է, դա միջազգային վարկանիշն է, քանի որ Ռուսաստանը իսպար կորցնում է միջազգային վարկանիշը, նա ունի թիմ մեկ խնդիր՝ պոստսովետական տարածքը ոչնչացնել միջազգային վարկանիշի տեսանկյունից, այսինքն հեղինակազրկել բոլոր այն երկրներին, որը նրա դաշտում են, որի վրա նա կարող է ազդեցություն ունենալ եւ որը կարող է հեղինակազրկել։ Հեղինակազրկել Հայաստանի դեպքում նահաջողել է, նա փորձ է արել հիմա հեղինակը կազրկել Ուկրաինային, դա նրան չի հաջողվում եւ մենք տեսնում ենք, որ Բայց ինչ գնով։ Եվ ես ասում եմ, դա բայց ցանկացած անկախություն ինքը ընդհանրապես տրվում է իրական անկախություն, ոչ թե նվիրաբերված անկախություն, այլ իրական անկախությունը, դա դաշան գնով է ձեր բերվում։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Անվտանգության օրինակ կարող եք բերել Եգիպտոսի հետ կապված, Թունիսի հետ կապված, կա այդպես արժե համակարգի, ինչի մասին է խոսքը, երբ որ կոնկրետ օրինակի վրա եք։ Շատ լավ, հիմա կխնդրեմ կոնկրետ օրինակներին, պարոն Ղազինյան, կարող ենք պատասխանելու, չէ, ես եթե կարող ենք կոնկրետ օրինակներ բերել։ Որի մասին է խոսքը, որ ասեք։ Տնտեսական անվտանգության այդ ասոցիացիան երկրներից Եգիպտոսի, Թունիսի եւ Ալժիրի հետ կապված։ Որ մեկը Ներողություն։ Դուք երևի թե խոսում եք Թունիսի, Եգիպտոսի մասին որպես քաղաքական անկայունության երկրներ, ճիշտ է։ Ես ասում եմ, այդ պայմանագիրը ստորագրած այդ հարաբերությունների մեջ երկրների դեպքում։ Որևէ տնտեսական խնդրի մասին Թունիսի եւ Եգիպտոսի լսել եք։ Ոչ, սոսկալի բաներ եմ, չեք լսել։ Եգիպտոսը չգիտեք, որ հացը մի քիչ կանգացավ, կործանվելու է։ Ուրիշ հարցա, որ երկրում չկա հնարավորություն աշխատելու, բայց դա ապրանքների շարժի է, ինչով է առնչվում։ Ինչով է Եվրամիությունը պարտավորվում տնտեսական ինվեստիցիա անելու։ Ասում եք, եթե պայմանագիրը ստորագրելուց մենք ունենում ենք այս առավելությունները։ Ասում եմ, այդ առավելությունները ցույց տվեք այդ օրինակների վրա։ Պարոնակ, ես վստահեցնում եմ, միաժամանակ խոսելով որևէ մեկի ասած ընկալելի չի։ Եգիպտոսի պես ռազմական անկայունություն ցող երկիրը դեռ շարունակում է, ոչ թե դեռ շարունակում մնալը, համառորեն շարունակում է մնալ ቱրիզմի կենտրոն, որը ապրանքաշրջանառության մի ձև ունի, դիտին Սերգեյան։ Չէ, նա ունի հսկայական ոչևալու չկնանք է բան։ Շատ լավ, վերադառնում ենք։ Այո, այո։ Միանշանակ, ես հիտեվանք չի, բայց քանթամա, դուք ասում եք դա բերում է այսպիսի առավելություններ։ Ասում ենք ուրա։ Ազատ առևտրի։ Ո՞վ ասել, որ երկնքից բանալու է քաշ։ Շատ լավ, ներողություն։ Չէ, դուք եք ասում, որ ապրանքաշրջանը ասում ենք ազատ առևտրի։ Վրաստան օրինակ բերեք, եք գնում ասում Եգիպտոս։ Շատ մոտիկ է մեզ գտնվում։ Մի օր նեղություն քաշեք, գնացեք Վրաստան, խնդրում եմ ձեզ։ Տեսել եմ ինչա վիճակը։ Շատ վատ է։ Շատ այնքան վատ, որ իմ սենյակից գողացան իսլամի վերաբերող գիրքը, ամենտեղ խաչը դրած է։ Շատ լավ։ Իրանք իրանք։ Եթե կարելի է վերադառնանք։ Ես ասում եմ, որ լուծել են հարցերը։ Ես ասում եմ, ժողովուրդ են ուզում իսլամի մասին
տեղը դիցել։ Վրացական շուկայի մասն էլ էլի պատկերացումները։ Ուրեմն, բայց իրանք հեռանկարը ստեղծել իրա երկրի համար եւ շարժվում է դեպի հեռանկարը։ Հեռանկարը ստեղծել էին, այդ հեռանկարը հորիզոնի գծի պես։ Հեռանկարների հետ կապված, պարոն Խաչատրյան, հեռանկարների հետ կապված։ Ուրեմն, երբ որոշում կայացվեց, որ անդամակցում ենք Մաքսային միության, Հայաստանի իշխանությունները նշում էին, որ մենք կդառնանք ԵՏՄ հիմնադիր անդամ։ Ինչը սակայն տեղի չունեցավ, այսինքն մենք զրկվեցինք վետոյի իրավունքից, եւ պարոն Բոզյանը հիշատակեց Ղարաբաղի գործոնը, նաեւ Ադրբեջանի հզորացումը եւ նկարտումները, այս առումով որոշակի ժամանակահատված խոսքեր գնում Ադրբեջանին ԵՏՄ ներգրավելու մասին, եւ եթե հիշում ենք, Արտաշես Գեղամյանը Բաքվում հայտարարում էր, որ Հայաստանը միայն կողմ է, ՀՀԿ խմբակցության ղեկավարն էլ ասում էր, ինչ վատ է դեմ արդեմ կքննարկեն Ղարաբաղի հարցը։ Պարոն Բոզյան, ահա այս համատեքստում ինչ կորցրեց Հայաստանը չդառնալով հիմնադիր անդամ, եւ արդյոք սա մեծ հուսախապություն չէ եւ մեծ վտանգներ չեն սպասում մեզ առաջիկայում Ադրբեջանի եւ նաեւ Թուրքիայի հետ ինչ-ինչ հարաբերությունների առումով։ Ես կարծում եմ, ոչ թե հիմնադիր անդամ դառնալու չդառնալու խնդիրն էլ կարևոր, որտեւ եթե նույնիսկ հիմնադիր անդամ դառնայինք, միևնույն ես կարծում եմ, որ այս համակարգի միանալով մենք միանշանակ կորցնում ենք։ Կորցնում ենք շատ-շատ պարզ պատճառով, որովհետեւ Ադրբեջանը ըստ էության պահում է իր հավասարակշռված քաղաքականությունը, մենք մտնում ենք ըստ էության, մենք կորցնում ենք այն պարիզետը, որ մինչև հիմա կար։ Դու գիտեք, որ Ղրիմի հանդեպ կա երկու տեսակետ։ Արևմուտքը չի ընդունում ինքնորոշման խնդիրը, Ռուսաստանը ընդունում է։ Կոսովոյի հանդեպ ճիշտ հակառակը։ Ասենք ես արևմտյան փորձագետների հետ խոսում եմ, իրանք ընդունում են, որ կատարյալ փարիզետություն ա տիրում միջազգային հարաբերություններում, որովհետև կամ պետք է ընդունես, կամ չընդունես, բայց քանի որ քաղաքականությունը արդեն կատարյալ փարիզետություն արենս ներկայացնում, մեծ հաշվով սա արդեն կոշտ քաղաքականություն ա գնում։ Հիմա մենք մինչև հիմա տանում էինք հավասարակշռված քաղաքականություն։ Հավասարակշռված քաղաքականության արդյունքում մենք ոչ մի անգամ մեր սահմաններին կրակոցներ չէինք տեսնում։ Մենք ոչ մեկի, ոչ մի անդամ չէինք, բան չէինք կամ հավասարակշռված փայլուն հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ, նորմալ աշխատում էինք արևմուտքի հետ եւ ոչ մի խնդրեմ չկար։ Ադրբեջանին ոչ մեկ կուտ չէր տալիս, Ադրբեջանին ոչ մեկն այդ լայնամասշտաբ զենք չէր խախտել։ Մշաունակ դուք շաունակ։ Այդ ասում, այդ մարտահրավերները չկային։ Երբ որ դու մտնում ես Եվրազեսի մեջ, դու մտնում ես Եվրազեսի մեջ, չէ՞։ Ռուսաստանի համար արդեն երբ որ դու մտնում ես անդամ ես դառնում, իրա արդեն համար կարևոր է դառնում, որ Ադրբեջանին էլ մցնի։ Ադրբեջանի մցնելը ինքը պետք է արդեն իրան ինչ-որ բան առաջարկի, հասկանու՞մ եք, Ադրբեջանի պոզիցիան ուժեղանում է։ Երբ որ արևմուտքը տեսնում է, որ Ռուսաստանը իրան բան պետք է առաջարկի, ինքն է սկսում առաջարկել Ադրբեջանին ավելի լավ բան, որպեսզի Ադրբեջանը չգնա Ռուսաստան։ Ես հիմա ասենց ասեմ, հիմա գնում է պայքար արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ Ադրբեջանի համար։ Մենք ցավոք չդի դառնանք ֆուտբոլի գնդակ, բայց որպեսզի մենք հասկանանք ինչի ենք դառել, մենք մակերեսային ձևակերպներով պետք է չգնանք, մենք դառնանք մեր իսկ խելքի պատճառով։ Եթե մենք ի սկզբանե չփորձենք քանդել այս պարիցետը, չգնայինք այսպես բանը գլխապտույտ մակարդակով դեպի եվրոպական ուղղությամբ, խան չարաչացնեինք ռուսների։ Պարոն Բոզյան, Հայաստանի Հանրապետության նախագահի կարգախոսներ եւ ուրեմն ասենց ասեմ, եւ եւը կարող է Հանրապետության նախագահի կարգախոսը լինի, բայց գիտեք մի բան ասի, միրեպե ես լսում եմ մեկ նախադասությամբ, դուք կարող եք խոսակ հետո, տեսեք ինչն է խնդիրը։ Եվ-եվը, երբ որ Հանրապետության նախագահն ասում է, կարող է դա ազդի Հայաստանի հանրության վրա, Հանրապետական վերնախավերա, բայց աշխարհը զարգանում է իր տրամաբանությամբ։ Եթե դու ուզում ես մտնես այդ ուղությամբ, ապա այդ ուղությամբ արևմուտքն ասմագիտես, ես դու ստեղ մտնում ես, ուրեմն չես կարա դու մտնես Եվրազիայի մեջ, որը տրամաբանական է։ Այսինքն ձեր ասած պարիտետը պահելու հնարավորություն այլևս չկա, որովհետև եթե դու չես, եթե դու չես մտնում, ոչ թե միապ արևիկ, միապ կդարես, միապ։ Միապ իմ հետ հարց եմ քեզ տալիս, շատ տրամաբանական բան եմ ասում, եթե դու, օրինակ Ադրբեջանը, չի մտել ոչ ընդեղ, ոչ ընդեղ եւ պահում է իր հավասարակշռված քաղաքականությունը եւ պայքարա գնում Ադրբեջանի համար, Ադրբեջանը ինքը վատ վիճակի մեջ, հայտնվել։ Ես շատ ուղղակի չեմ կարող հասկանալ, դժվար է այդքան տարական բանը հասկանալ, որ եթե դու չես մտնում ոչ ընդեղ, ոչ ընդեղ, դու խան չես առաջացնում ոչ ընդեղ, ոչ ընդեղ, դու պարզապես պահպանում ես, ինչ որ անում այսօր Ադրբեջանը եւ փայլուն է անում։ Այլ եթե իրանց նախագաններ մի քիչ ավելի խելոք մարդ, ես կարծում եմ, որ ունենք իրանք հսկայական առավելություն կունենան։ Ինքը իրանց նախագահ մեր ազգային անվտանգության գլխավոր երաշխիքը դառնալա ոչ թե մեր բանը, Իլհամ Ալիևի պահվածքը։ Եթե այդ մարդը մի քիչ ավելի լուրջ մարդ լիներ, մենք շատ ծանր վիճակի մեջ կհայտնվենք։ Պարզապես սա։ Ես դոգմատիկ բաները նայեցեք, վիրավորական բավիրավորելու համար չեմ ասում։ Անթույլատրելի է քաղաքականության որոշման համար կոստաններ վերցնել, որոնք փոփոխական են։ Ռուսաստանը մինչև այդ չէր վերցրել բևեր դառնալու կուրս, չէր վերցրել։ Ոչ մեկին
Էդ իմաստով Կոստան։ Ուրեմն էդ իմաստով Հայաստանի արչև չեր դրվել պահանջ եւ Հայաստան իսկապես իր քաղաքակրթական, այսպես ասած, բնածին վիճակից ձգտում էր Եվրոպա, նորմալ էր, բայց երբ որ Հայաստանի անվտանգության եւ այլնի հարցեր առաջացավ, ուրեմն Հայաստան ուզեր չուզեր պատասխան պետք է տար մարտահրավերին եւ Հայաստանը տվեց չարյած փակրագույնի կողմը կանգնելով։ Հիմա ես ուզում եմ մի ճշգրտում ասեմ, Եվրոպան իր տեսակետը փոխել է, այլևս այն չկա, որ դու գիտես, եթե այնտեղ ես, այստեղ լինել չես կարող։ Օլանդը եկավ Երևան, հայտարարեց, պատուհանը թողում ենք։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, կարծում եմ սրանք արդեն անպտուղ խոսակցություններ են, ինչի համար, պետք է որոնել ինչպես կարող ենք զարգանալ։ Եվ ես հռետորական հարց եմ տալիս, ոչ միայն ձեզ, ընդհանրապես ովքեր որ լսում են, Թայվանը Եվրոասոցիացիան անդամ չի եղել եւ քրիստոնական քաղաքացիական մասը չի, զարգանում է թե չէ, Հարավային Կորեան, որը ընդհանրապես եւ դիկտատորական ռեժիմից, այլանդակությունից է։ Հիմա այս հարցերի մեջ կարծում եմ պիտի քննել, քննել եւ գտնել զարգացման ճանապարհ։ Յուրաքանչյուր երկիր ունի իր խնդիրները եւ իր խնդիրը անվտանգությունն է, ով խոսում է, հակառակը խապում է այս ժողովրդին։ Շատ լավ։ Հասկանում եք ոնց է։ Եվ այս հարցը թուրքական սպառնալիքի կողքին, իշքանը դեմոկրատ լինեք, պիտի միշտ հաշվի առնեք։ Եկեք են չէ հայտարարություններ անում, Արցախից պիտի հրաժարվեք, ոչ մի ցեղասպանության ճանաչում եւ այս պայմաններում որպես նույնիսկ հին հնդիկները գիտեին, որպեսի փոքր պետությունը կարողանա իր հզորությունն ավելացնի, դաշնակցում է հզոր պետության հետ։ Հիմա մեր այսպեսին է, առեք պետություն։ Հիմա Ադրբեջանի հարցը, Ադրբեջանը թուրքական հարցի մասը եւ ունի նավթային ռեսուրս, ինչ եք համեմատում, ինչ եք ուզում։ Նավթային ռեսուրս ունի, մենք չունենք։ Պարոն Բոզյանին ասեք, որ թուրքական աշխարհ կա, չէ՞։ Շատ լավ, պարոն Ղազինյան, ես եթե կարելի պարոն Ղազինյան համեցեք։ Սելեմ ասեմ, տարիքի հարց չկա, գիտության հարց է, եւ դեր գիտակցությունը որտեղա ձևավորվել։ Իսկ պայմաններում են ձևավորվում։ Ճանաչում չէ։ Կան ստերեոտիպեր, նորմալ է ստերեոտիպը։ Եվ իմանալ ասում եմ, անվտանգությունը ինձ համար հապկ որպես անվտանգության համակարգ գոյություն չունի։ Ինձ ասեմ ինչի։ Անվտանգության համակարգը երևում է գործողության ժամանակ։ Դեռևս այդ կառույցը գործողության ժամանակ չի դրսևորվել։ Կարող է դրսևորվել, ներողություն եմ խնդրում, մի րոպե, դի կարելի է ավարտել միտքս։ Երկրորդը Ղարաբաղի հետ կապված հարցում։ Ուրեմն եթե որևէ մեկը կասի, ներողություն, եմ խնդրում։ Ռեպլիկի կարգով, ռեպլիկ, միայն ռեպլիկ, համեցեք։ Ուրեմն ռուսական համանման համակարգերը, որոնք ունեն պարտավորություններ միջազգայինորեն ճանաչված եւ հրապարակված, գործողության չեն դիմում այն պահին, երբ որ դա անհրաժեշտ է, ես դա ասում եմ հենց իրանց, հենց բարձուժայի խոսքերը, նրանք պետք է լուծարվեն։ Այսինքն, երբ որ գոյություն ունի այդ երաշխիքը, նա վիճարկելի չի։ Երբ որ դուք ասում եք գործողություն չի եղել, չեն հարցակվել, իրանք էլ ի՞նչ չի եղել։ Այնտեղ չի։ Շարունակեք, պարոն Ղազինյան։ Կարելի է շարունակել միտքս։ Լավ, էլ հիմա բերեք այն բաները, այն այբենական ճշմարտությունները վերանայեք։ Շարունակեք, ոչ դրան, հա։ Կարելի է։ Համեցեք, պարոն Ղազինյան։ Քեզ հանգարում ձեզ, որ դուք խոսում եք։ Երկրորդ, ուրեմն, երբ որ ուրեմն Հարավային Կորեան, Եվրոպական Միության երկրները, Միացյալ Նահանգները հրաժարվում էին զենք վաճառել Ադրբեջանին, հիմնավորելով, որ խախտվում է բալանսը ուժերի հավասարակշռությունը, մեր ռազմավարական գործընկերը, անվտանգության երաշխավորը, ինչպես նաև ՀԱՊԿ-ի լիդերը վաճառում է 4 միլիարդ դոլարի զենք Ադրբեջանին եւ խոստանում է հետագայում նույնպես շարունակելու։ Հիմա ներողություն։ Միացյալ Նահանգները ճանաչում են, նահանգները, ոչ թե պետությունը, Ղարաբաղի անկախությունը, Ռուսաստանը ինչ է կազմակերպում, համենահրահարում կոնֆլիկտ տանում Սոչիում հանդիպումը կազմակերպում եւ լուծում նահանգները, ոչ թե պետությունը։ Առանձին նահանգներ։ Առանձին նահանգներ։ Թե չէ ասում եք Միացյալ Նահանգները ստացած նահանգներ։ Առանձին նահանգներ։ Տեսեք, ուրեմն մի րոպե, էլի ռուսական ռազմական բազան, դա ոչ մի կապ չունի Հայաստանի հետ, դա պահպանում է Ռուսաստանի հարավային սահմանը, մենք ընկալվում ենք Ռուսաստանի, դուք որոշեք, դուք ինչ։ Լավ, կարելի է ներողություն։ Լավ, ներողություն։ Հաշավարտեմ, էլի։ Ամփոփ եք խնդրում։ Հայաստանը համարվում է Ռուսաստանի կողմից իր տարածքի մի մասը։ Ուզում եք գոհեք, թե դժգոհեք, դա այդպես է։ Դա ասել է Պուտինը, ներողություն։ Ինչ է խորհրդային միությունը, բոլշևիկները վերցրեցին, վերանվանեցին խորհրդային միություն Ռուսաստանը, դա ոչ այլ ինչ է, քան մի բանը ինչ ասի, ինչ ասում Պուտինը, ինչ է։ Ներողություն, մի րոպե։ Հիմա անվտանգության համակարգը, որը դրված ասում եմ, մենք տեսնում ենք, որ գոնե
Ադրբեջանի պարագայում մեր համար չի աշխատելու։ Դա երաշխավորված է։ Թուրքիայի պարագա, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է։ Ինքնուրույն գործողությունների գնալու առանց Բրյուսելյան։ Ով ասում, որ ընդեղ մտան հայերին քշեցին Թուրքիայի սահմանից ստանալով օթուժի օգնություն, ստանալով հրետանային օգնություն, եւ Թուրքիան ոչ մի կեր որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր պատասխան չտվեց, որտեղից 10,000 մարդ ընդեղ ստացան բուժօգնություն, զինվեցին, ձևավորեցին որպես ռազմական միավորումներ եւ մտան որպես Ան-Նուսրա Սիրիա, երբ որ նրանք մտան, քիսաբից հայերին քշեցին Թուրքիայից։ Որևէ մեկը ասեց, որ ՆԱՏՕ-ի երկրում տեղի ա ունեցել դա։ Լավ, մենք բայց այդտեղ մի բան ուզում եմ նշեմ, չէ։ Չէ, այդտեղ չէ։ Պարոն Խաչատրյան, մենք շրջանակը շատ ենք։ Մենք այբենական ճշմարտությունը, երբ որ սկսում ենք վերանայել, բերեք մի հատ նորից նշենք այդ ինչ բան այդ այբենական ճշմարտությունը։ Նոր վերանայել։ Մեր անդամակցության ներողություն, պարոն Ղազինյան, ներողություն խնդրում եմ, եթե կարելի է։ Եթե կարելի, վերադառնանք մեր անդամակցությանը, հայտնի ֆիլմի է սիրված արտահայտությամբ, նա ով մեզ խանգարում էր, նա էլ կոգնի, հնարավոր է նման իրավիճակ, որ վերջին օրերին Ղազախստանի նախագահի եւ Վլադիմիր Պուտինի այսպես այդ հայտարարությունների ֆոնին, որ չի բացառում, որ Ղազախստանը դուրս գա, եթե պայմանները փոխվեն եւ վտանգներ լինեն։ Ձեր կանխատեսումը կուզենայի, պարոն Սաֆարյան, հնարավոր է, որ ահա նա ով խանգարում էր Ղարաբաղի հարցով, նա էլ օգնի եւ անդամակցությունը չկայանա, ինչ ին վստահաբար դուք կողմ եք։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ, այսպես ասած, նախաբանի կարգով ձեր հարցին պատասխանելուց առաջ ասել հետևյալը։ Մենք կամ դիտակցված, կամ դիտավորյալ մոլորության մեջ ենք ցում, գնում ենք Եվրոպա, հետո այսպես արեցին, գնում ենք այնտեղ։ Մենք ուզում ենք ընդհանրապես մեր հարաբերությունները մի մակարդակ բարձրացնել Եվրոպայի հետ։ Եկեք հասկանանք ինչ կատարվի ճիշտ։ Մեզ ասեցին, դու իրավունք չունես ինքնուրույն որոշես, թե ով է քո ընկերը։ Դու գործընկեր ընտրելու իրավունք չունես։ Սա է եղել հիմնական մեսիջը։ Հիմա իմ հարցին, խնդրեմ։ Հիմա ձեր հարցին եմ պատասխանում։ Եկեք եվրոպական ընտրել ինքնուրույն, այդպես ինքնուրույն, որ դուք ասում եք, այսօր ունեն կողմը։ Նրանք չի հարցնում եմ, ունեն թե չունեն։ Նրանք են գլխից ասեցին, ասին՝ մի բանակցեք մեզ հետ, եթե դուք միաժամանակ ուզում եք անդամակցել երկու մաքսային գործունեությանը, դնում եք, հասկացեք, եվրոպական երկրների սուվերենության վրա, դա կորեկտ չի։ Չեմ ուզում, որ դնում եմ, ես ասում եմ, որ երբ որ խոսում ենք այո, թողում եք, շատ կորեկտ է, որովհետև տարբեր մակարդակներ են, բայց էլի սուվերենության մասին խոսում են, թողում են, լավ էլի, թողում են, այնքանով որքանով Թուրքիան, դու գիտես, Թուրքիայի մասով ձեր բերածը արդեն ապատիժ է, թե բոլոր օրենքները կարելի է խախտել, որևէ երկրի պրեզիդենտի սամալոտ ամենտեղ այդ ինքնաթիռը իջացնել, ստուգել, որովհետև այդպես է հրամայված։ Հիմա այդ բերեք չխորանանք այդտեղ, էլի ամեն մեկը ունի սովորության իր աստիճանը։ Գիտեք, ես Եվրոպայի աստիճանն այնքան է, ինչքան պետք է։ Ես Եվրոպայի փաստաբանը չեմ, ներողություն։ Շատ լավ։ Եվ ճիշտ է, հենց դրա համար ուղղմարեցի, որ մենք ոչ թե Եվրոպայի ենք քննարկման խնդիր չի դա։ Դուք ո՞ւ եք երբեմն։ Ապա ասենք, թե ինչ ա վիճակը, որ դա ինձ ասեն գոհ ենք թե չէ։ Ձեր գնահատմամբ կարող է գոհ ենք, ինքնաթիռ գոհ չենք։ Ես դրա համար էլ ուղու մտրեցի, մենք ոչ թե Եվրոպայի ենք գնում, ինչպես ներկայացվեց այստեղ։ Մեզ ուղղակի արգելեցին, որ մենք ազատ առևտուր անենք, այդքան բան։ Եկեք իրերը ճիշտ ասենք։ Վերադառնալով հարցին, հնարավոր է, որ պարակտումը խորանա։ Մերիկեն Նազարբայևը օգնի։ Եվ այո, նախ ասեմ ձեզ, Եվրասիական միությունը Հայաստանի անդամակցության բարդությունները շատ են։ Պարոն Ղազնյանը դրամատիկ մի քանի մասին խոսեց, սահմանի խնդիր, ի վերջո տրանզիտ տարանցիկ ապրանքափոխադրումների ուրեմն հետ կապված լրջագույն խնդիրներ մարտահրավերներ են լինելու, եւ պատահական չի, որ թե հայկական թե վերացական կողմ այս ամիսներին նախագահական վարչապետական մակարդակով ոչ միայն փորձում են հասկանան, թե ինչ բաներ կլինեմ, որտեղ շատ բաներ տեսանելի չեն, իրենք էլ չեն տեսնում այդ մարտահրավերները, այլ նաև ուզում են կանխած լինեն այդ բոլոր հնարավոր խնդիրները, որովհետև իրենք հասկանում են, որ այդ եվրասիական եւ եվրոպական նախագծերի բախումը Ուկրաինայում արդեն բերել է նրան, եւ բարեբախտաբար Հայաստանը եւ Վրաստանը ուզում են խուսափել դրանից, երկուսն էլ ուզում են խուսափել։ Հիմա դրա հետ գումարած նաև կա ուրեմն մաքսադրույթների բարձրացման խնդիրը։ Ուրեմն տեսեք, երեք էլ արդեն էլի մամուլում հերթական անգամ հրապարակվեց, այն 900 ապրանքները, որոնք թանկանում 1.5%-ի գնային ճնշումներ են ապահովելու, իսկ դա չափազանց լուրջ հետևանք է Հայաստանի տնտեսության համար, եւ դա տոտալ թանկացման հեռանկար է, այն դեպքում, երբ Եվրասիական միության երկրներից որևէ մեկը չի էլ ցանկանում դա փոխհատուցել։ Ճիշտ հակառակը, հիշում եք, Ռուսաստանի փոխվարչապետը, ուրեմն Սոչիում Եվրասիական տնտեսական խորհրդի, պարտավորին խորհրդի նիստից հետո հայտարարել, որ դուք պետք է փոխհատուցեք առևտրի համաշխարհային կազմակերպության ձեր գործընկերներին պատճառվելիք վնաս
պատկերացնել, որովհետև դուք անդամակցության պահին այլ պարտավորություններ եւ իրավիճակ եք ստեղծել իրենց համար։ Հիմա սա երկրորդ խնդիրն է։ Երրորդ խնդիրը Մաքսային միության երկու անդամների վերաբերմունքն է Հայաստանի նկատմամբ, Ղազախստանի եւ Բելարուսի։ Տեսեք, հոկտեմբերի նիստում ինչ ասած, ամեն տրոյկայի նիստում մի խնդիր բարձրացրել նրանցից որևէ մեկը։ Դա պայմանավորված են անում, թե պայմանավորված չեն անում, սա արդեն Բելարուսը ասեց, Բելարուսը առաջին նիստը ավարտվեց, նույնիսկ նիստում չհայտարարեց, հետո պրեսկոնֆերանսի ժամանակ հայտարարեց Լուկաշենկոն, ասեց, գիտեք, Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները շատ լուրջ են, մենք պետք է իրակարծիքը հաշվի առնենք։ Կարծես ստիպեին Բաքվին խոսել։ Սա Լուկաշենկո մեր դաշնակից, ՕԴԿԲ-ում հապկում մեր դաշնակից Լուկաշենկոյի խոսքերն են, որ Ադրբեջանի կարծիքը պիտի հաշվի առնեմ ես ամեն ինչի մասին։ Հետո դեկտեմբերին Նազարբայևն ասեց, մի սպասեք, այդ ինչ սահմաններով անդամակցում ուրեմն Հայաստանը։ Հետո մարտի 5-ին մենք չմասնակցեցինք տրոյկայի նիստին, որովհետև արդեն պարզ էր դարձել, որ մենք ոչ Մաքսային միության ենք անդամակցում, ոչ հիմնադիր անդամ ենք դառնում։ Հիմա այդ ժամանակագրությունը բոլորին հայտնի է, պարոն Սաֆարյան։ Հիմա այս իրավիճակում հիմա ես ասում եմ, որ հոկտեմբերի 10-ին այդ մասին անուն են տալու, Բելարուսն է այս անգամ խոսելու, քանի որ Նազարբայևի եւ Պուտինի հարաբերությունները շատ սաստիկ լարված են։ Ես նախապայմանի առաջ հոկտեմբերի 10-ին Լուկաշենկոն նորից հիշելու է երկու բան, այս բարի հաղորդումը վկա։ Ասելու է, եկեք նույնիսկ տեսնենք, քան տոկոսով է կատարել Հայաստանի իր պարտավորությունները, որովհետև Լուկաշենկոյի պահանջը հոկտեմբերին 1 տարի առաջ դրված, գրեթե 1 տարի առաջ հետևյալն է եղել. 100% Հայաստանը պիտի իր պարտավորությունները կատարի, իսկ Հայաստանը չի կատարել 100% ճանապարհային քարտեզի պարտավորությունները, եւ Լուկաշենկոն թե մարտի 5-ին, այ որ չթողեցիք շարունակեմ, թե ապրիլի 18-ին հիշեցրել է, եւս մի ուրիշ բան էլ ասել։ Ասել է, ոչ միայն իրանք պիտի շահեն իրանց անդամակցությունից, այլ նաեւ մեր երկրները պիտի շահեն։ Հիմա ինքը քննարկելու է, թե ինչ է ստանալու Բելարուս եւ Ղազախստանը։ Ես կարծում եմ հոկտեմբերի 10-ին անդամակցություն տեղի չի ունենալու, չնայած նաեւ հասկանում եմ, որ Վլադիմիր Պուտինը չափազանց շատ նյարդային վիճակում է Ուկրաինայի հետ կապված ուրեմն զարգացումներով, եւ նրան պետք է իդեպ ցույց տալ, որ այդ միությունը կա եւ այդ միությունը ընդլայնվում է, եւ իդեպ եւ որ մենք խոսում ենք, որ պարոն Սապարյան, ժամանակը սպառվում է, մեր անդամակցությունը չի կայանալու հոկտեմբերի 10-ին։ Մեր անդամակցությունը ես կարծում եմ ռիսկերի տակ է տակավին, եթե իհարկե Ռուսաստանը, Ղազախստանի եւ ուրեմն Բելարուսի վրա ազդելու այլ լծակներ չգտնի։ Այլ պարագայում ներկայիս իրողությունների պայմաններում հակասությունները չափազանց լուրջ են, խոչընդոտումները, չհայտարարված վետոները Հայաստանի անդամակցության հետ կապված բարեբախտաբար շատ լուրջ են, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ այդ անդամակցությունը տեղի չի ունենա, եթե այլ ֆորս մաժորային իրավիճակ շատ կարևոր է, ոչ մեր մեղքով, ոչ Հայաստանի մեղքով կապվում։ Պաշինյան, ձեր անհատությունը լինի չլինի, ռուսական բևերը կայանում է եւ իրենք հայտ են ներկայացրել։ Հիմա սա ինձ համար, մեզ համար, կարծում եմ կարևորը Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական, տնտեսական, մշակութային եւ այլ հարաբերություններն են։ Մնացածը Եվրասիական միությունը երկրորդական պարակա է։ Հիմա սրա մեջ անշուշտ կլինի։ Չեղավ Ղազախստանին վարի են տալու, Բելարուսն էլ վարի կգնա, իմացեք։ Ուրեմն շատ հիմա ինչն է հարցը։ Բայց այս պարագայում քաղաքական անկախության իմաստով Նազարբայևը Ղազախների խանը մեր բարեկամն է։ Այնպես որ նայեմ պայքարը, որ դուք վախենմեք, մենք վախենմեք, այդ տալիս է, բայց որ լինելու ես շուտ եմ ասել, Նազարբայևը ոնց կարող է հակադրվել Ռուսաստանի կամքին, չի կարող, Բելարուսն էլ չի կարող, կարող են ժամանակ ցկել, բայց մեզ համար Ռուսաստանի հետ կարողանալ հարաբերությունները պարտնյորային, անընդհատ լավացնել եւ այդ իմաստով պետություն ուժեղացնել։ Լավ, շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ձեր կանխատեսումը համառոտ միայն խնդրում եմ, որ իսկական կանխատեսումներ անել ընդհանրապես քաղաքականության մեջ անշնորհակալ գործ է, որովհետեւ որ Ռուսաստանի ճնշման լծակները թե Ղազախստանի թե Բելարուսի հանդեպ բավականին զորեղ են, եւ ոչ միայն Ռուսաստանի, եւ կան էլի լծակներ, որոնք էլի շատ ուժեղ են, եւ Ռուսաստանի վիճակի գործարկել այս խնդիրը իրականացնելու համար, բայց այստեղ ցանկանում եմ իանել նշել, էլի Կովկասյան հանրապետությունների հանդեպ վերաբերմունքը ռուսական քաղաքական մտքի մեջ 10-րդ դարից արդեն կայացած է, այսպեսին, որ Կովկասում, եթե Ռուսաստանի գործերը վատանում են, ընդհանրապես աշխարհում նրա գործերը վատանում են այս առումով, այսինքն քաղաքական առումով, տնտեսական առումով,
Դրա համար Կովկասը նրա համար ամենացավոտ հատվածներից մեկն է, եւ երբ որ ամեն անգամ մենք բարձրացնում ենք խնդիր, թե այ Ադրբեջանի տրվեց այսքան զենք, այնքան է, այսքան են, Հայաստանին ինչ հատրվել, մենք չենք խոսում, ճիշտ է։ Որևէ կերպ ոչ շոշափվում է, ոչ շոշափվելու է։ Ինչպիսի հարթությունների վրա է դա, ինչպիսի ռազմավարական ներդաշնակ։ Ուրեմն մենք ինչ որ մենք գնել ենք, այդ դնենք մի կողմ, դրա մասին չենք խոսում։ Դրանից դուրս ենք ասում, բայց մենք որևէ կերպ դա չգիտես, որ քննարկես, ի՞նչ է, իմանում ես, որ քննարկես այդ հարցը։ Լավ, շատ լավ։ Բայց ես էլ նշենք էլի, որ երբ որ խոսքը վերաբերում է այսպիսի, մենք հավակնում ենք, մենք մտնելու ենք, այսպես ասած, այդ Եվրասիական միության մեջ, բայց միշտ պետք է հիշել, որ ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհի հետ էլ դիալոգը պետք է շարունակվի, եւ այդտեղ այդպիսի կամ հանգամանքը աստիճանաբար պետք է դուրս գա։ Սակայն արժե համակարգի տեսակետից պետք է մտածել եվրոպական արժե համակարգից ինչ ենք վերցնում, ինչ չէ։ Այտենց ամենակերչի էլի հայ ժողովուրդը, որ մենք ուզում ենք ցույց տանք, էլի որ հա գնաց ընդ է ամեն ինչ կերավ ինչ որ կա, էլի։ Ցավոք սրտի պրոցեսները գնում են հենց կամ-կամի ուղությամբ ավելի եւ ոչ թե աստիճանաբար պետք է դա դուրս գա։ Սատան արևմուտք հակա։ Ես ոչ մեկը չի ուզում։ Բոլորն ուզում են խոսել անգլիական քաղաքականության առանցքներն, որ պատերազմը պետք է ավարտվի եւ հաջորդ օրը պետք է առևտուրանենք այդ մարդկանց հետ։ Այդտենց բան գոյություն չունի արևմտյան քաղաքականության։ Տիկին Սեդրակյանին ներել են ու վերջ։ Պան Խաչատրյան։ Բան այն չէ, հիշի այս անգամ մոտավորապես Զիմբաբվեն տեղ ունեցած դեպքերը ես։ Ես լսենք, հա։ Եթե թույլ կտաք։ Ամենից Տիկին Սեդրակյանին։ Հա, բանը, չէ, դե որտեվ միշտ մեջ եք դերում։ Խնդրում եմ ըստեյության ժամանակը։ Ըստեյության ես արագ եւ ես շատ արագ ասեմ, հա, խնդրում եմ։ Խնդիրն այն է, որ ակնհայտ էր, որ Նազարբայևը ինքն էր ուզում լինել այդ Եվրասիական միության առանցքը, նույնիսկ սկզբից քննարկում էր, որ Աստանայում պետք է լինի այդ միության մայրաքաղաքը։ Դա տեղի չունեցավ եւ Նազարբայևը հերթով բեկանում է բոլոր ծրագրեր, ասում եմ, քաղաքական միություն ստեղծել։ Երբ որ մենք խոսում ենք, որ ռուսական բևեռը կայացավ, մենք պետք է հասկանանք, թե ինչով է կայանում այդ բևեռը։ Այսինքն ինչ, Ուկրաինայում Ռուսաստանը կայանում է ռազմաճակատ բացելով, նա պատրաստվում է եւս 3-4 ռազմաճակատ բացել, մի հատ ռազմաճակատ Ղազախստանի հետ, մի հատ ռազմաճակատ Բելոռուսիայի հետ, եւ ինչ չեմ խոսում տնտեսական եւ քաղաքակրթական արդեն կայացած ռազմաճակատը, որտեղ մենք հասկանում ենք, որ պատը իջել է, երկաթյա պատը իջել է, եւ Ռուսաստանը մեկապսացված է քաղաքակիրթ աշխարից։ Եվ ես ձեզ ասեմ, որ հնարավոր է, որ ֆորմալ Հայաստանը ստորագրի այդ պայմանագիրը ֆորմալ, այսինքն թուղթը լինի, անունը լինի, ամանումը չլինի, մի պարզ պատճառով ցայսով մեր հայ պաշտոնյաներից եւ ոչ մեկը չի կարողանում հոդաբաշ մեկ թեզ ներկայացնի, թե ինչ տնտեսական օգուտ ենք մենք ստանալու տնտեսական Եվրազեսից, բացի նրանից, ոնց որտեղ մենք ինչ-որ պոմիդոր պիտի ծախենք, որի հիմնական մասը մենք սահման չունենք։ Այո, որի հիմնական մասը մենք ներկրում ենք Թուրքիայից, դա էլ մի, դա էլ դնենք մի կողմ։ Եվ մենք նաև պետք է հասկանանք, որ նույն Բելարուսիան եւ նույն Ղազախստանը, տեսնելով Ռուսաստանի շուրջը սեղմվող օղակը, իրենք արդեն, որտեղ Եվրասիական միությունը նախագծվում էր, երբ որ Ռուսաստանը շատ խաղաղ, շատ այնպես այսպես հարաբերական նորմալ երկիր էր եւ չէր ցույց տալիս իր մեծապետական ամբիցիաները, եւ դրա փայլուն մի օրինակ կա։ Մենք գիտենք, որ Կրեմլի խոսնակներից մեկը Ժիրինովսկին է, նա այն խեղկատակն է, որը խեղկատակավարի ներկայացնում է կայսերական ամբիցիաները։ Այո, եւ նա վերջերս երկու թեզ է առաջ քաշել այդ քրիստոնեական քաղաքակրթության ջատակով Ժինովսկին, առաջա քաշել այն թեզը, որ մենք պետք է համագործակցենք մուսուլմանների հետ, ինչ գործունեություն Ռուսաստանը Եվրոպայի հետ մեր ապագա մուսուլմաններն են, եւ այստեղ լրիվ ուրիշ խնդիր կա արդեն։ Եվ երկրորդը այն, որ Ղազախստանը, երբ այսինքն եւ Պուտինի այն թեման, որ Ղազախստանը պետություն չի եղել, եւ Նազարբայևի պատասխանը, որ մեր միակ եւ ամենակարևոր արժեքը մեր անկախությունն է, իսկ դու գիտեք, որ երբ որ դու նման պատասխան ես տալիս, այսինքն պրեզիդենտի մակարդակով, նշանակում է դու անում ես քաղաքական հայտարարություն։ Եվ ահա այս կոնտեքստում մենք ներածում ենք անել Ղազախստանում նախագահի մակարդակով չափազանց լուրջ քննարկվել են Ռուսաստանի պատժամիջոցների հետ ակտերի խնդիրը, ասես անոնց կողմից նրանք չեն միացել այդ պատժամիջոցների համակարգին, եւ նույնիսկ ասում եմ ծիծաղելի բանը կատարվում Բելարուսում, փաթեթավորվում են բանանները եւ ներկայացվում են ռուսական շուկայում իբրև ռուսական բանաններ, եւ Պուտինը հանդիմանում է Լուկաշենկոին, ասում է, ինչու ես դու խախտում ռուսական սանկցիաները Եվրոպայի վրա, եւ Լուկաշենկոն ընդհանրապես չի արձագանքում ահա այդ հանդիմանությունները։ Մենք պետք է հասկանանք,
որ չի կարելի 700 ճակատ պահել, երբ որ քո ներքին տնտեսությունը եւ էկոնոմիկան լրիվ քանված են։ Երբ որ քո փողը վալյուտան օր-օրի իջնում է, ես խոսում եմ Ռուսաստանի մասին։ Երբ որ ռուսական բանկերը փլվում են, եւ դա դեռ սկիզբն է։ Այսինքն խոսել որ ռուսական բևեռը կայացածը, այո, կարող է ինչ որ կիսասոված եւ Սիգիզադրյան, հիմա մենք ի վերջո մտնելու ենք այդ բևեռի ցան, մենք օֆիցիալ ստորագրում ենք եւ սիրուն սպասում ենք այդ բևեռի փլուզմանը եւ անում ենք ամեն ինչ, որ չմնանք պլատակ։ Չէ, եթե Տիգիզադրյանը ասի, երբ է փլվելու, դա էլ կլինի կլասիկայի ավարտը, էլի։ Պամբոզյանը Խնդրեմ ներողություն, խնդրեմ ձեր կանխատեսումը, ինչպես նշվեց, հատկապես տնտեսական հարցերի հետ կապված որևէ հստակություն չկա։ Երկրորդ նախագահն էլ նշել այդ մարտահրավերները իր վերջին հարցազրույցում եւ նշել էր, որ մենք թևակոխում ենք բացասական սպասումների շրջան։ Ինչպիսին կլինեն բացասական սպասումները, ինչպիսի դրսևորումներ կլինեն ձեր գնահատմամբ։ Ես ընդհանրապես ցավում եմ, որ Հայաստանում լուրջ փորձագիտական շրջանակներ չկան, որոնք ավելի փորձագիտական մակարդակով վերլուծեն, այլ մակի գաղափարական կամ տեսլականային մակարդակով ինչ-որ բանաձևային վեճ են տանում, որը մեծ հաշվով հանրությունը արդեն հոգնել է այդպես վեճից, որովհետև շատ ավելի առարկայական է պետք խոսել այդ թեմայի շուրջ։ Ես կարծում եմ, որ վատը այն է, որ հայ հասարակությունը, մասնագիտական հասարակությունը ուղղակի անտեղյակ է ինչա կատարվում այս բանակցությունների ժամանակ, որովհետև դուք գիտեք, որ ընդհանրապես եթե Հայաստանը մտնում է եվրասիական տնտեսականության, ինքը ամբողջ տնտեսական ռեժիմը պետք է փոխի։ Ինքը մի քիչ թե շատ լիբերալ ռեժիմ է այս պայմանությամբ, որովհետև Հայաստանի պայմանածովից դեպի ծով երկ չունենալու պատճառով, մի շարք այլ պատճառներ, բլոկադա բան, ինքը ստիպված, պարտադրված ավելի լիբերալ ռեժիմը անել։ Հիմա եթե մենք մտնում ենք եվրասիական տնտեսականություն, ըստ էության մեր ռեժիմը փոխվում է եւ շատ ոչ բարենպաստ իմաստով լինելու, որովհետեւ մենք բազմաթիվ ապրանքատեսակներ կթանգանան, ընդ որում ժամանակակից տեխնոլոգիաների խնդրեմ ունենք, որ պետք է ստանանք, ասենք, արեմեցյան երկրներից մենք կարող ենք դա չստանանք, իսկ Ռուսաստանում եւ Բելարուսում այդպիսի տեխնոլոգիաներ չկան, եւ մեր համար տեսանելի է այդ բացասական բաները, բայց մենք պետք է հասկանանք, ինչի ենք մենք այդ վիճակի մեջ հայտնվել։ Պետք է մենք պարզ խոստովանենք, որ Ռուսաստանի կողմից Հայաստանի հանդեպ կա անվստահություն։ Անվստահություն կա կոնկրետ գործող նախագահի հանդեպ, իր թիմի հանդեպ, մեր հասարակության այն մարդկանց հանդեպ, ովքեր որ առատվային ցիրիկուն Ռուսաստանին քֆրտում են։ Այդ երկիրը մեծ հաշվով ինքը արդեն առաջին անգամ, բայց ներողություն, ով է քաղաքական գրեթե բոլոր ուժերն էլ էսպես ասեմ, որևէ մեկը խնդիրը տեսեք, խնդիր ուրիշ բանի մասն է։ Ես ասում եմ հետեւյալը, Արևիկ, դու շատ լավ հասկանում ես, որ քաղաքական ուժերը մեծ քաղաքական ցավը պրակտիկորեն չեն մտած։ Իրանք ներքաղաքական կուլիսային նույնիսկ ինտրիգային գործերով են զբաղված, ցավոք սրտի եմ ասում, բայց լուրջ քաղաքական բանավեճեր, արժե համակարգային մակարդակով, ցավոք սրտի չի մնացել, հա, չի մնացել, այո, այո, ցավոք սրտի, հա, տարբեր մարդիկ մենակ ուզում են Ռուսաստանի, թե իրանք ինչքան ավելի լավ կարող են։ Հիմա ցավածք է այդ համը, հիմա այս պայմաններում այս պայմաններում, Արևիկ, ես կարծում եմ, որ լավագույն տարբերակը կներ են, որ իհարկե դա իմ ցանկությունն է, իհարկե, որ իսկապես Հայաստանում փոփոխություն լիներ եւ մի հատ նոր մարդ դառնար նախագահ եւ կարողանար վստահություն ձեռք բերել Ռուսաստանի մոտ եւ փորձեր առանց եվրասիական տնտեսականություն մտնելու, մենք կարողանայինք վերականգնեինք այն վստահությունը, որ մենք իր իսկական գործընկերն ենք։ Դա ավելի ճիշտ կներ։ Առանց մտնելու, որտեղ համարում եք նման տարբերակը։ Ես ինձ ասեմ, դա իմ ցանկությունն է, իհարկե։ Դա իմ ցանկությունն է, իհարկե։ Ես չեմ ուզում բանանեմ։ Գիտեք, ցավոք սրտի մեր հասարակության մեջ տրամադրությունը, որ դուք էլ որ տեսնում եք ստեղ, այդպիսի տրամադրությունը դոմինանտ այն չի, ցավոք սրտի եմ ասում, դրա համար էլ ես երկրում այդ ամբողջ խնդիրները դրանից են գալիս։ Այսինքն մենք դետերմինիզացված վիճակի մեջ ենք հայտնվել, մենք ստեղծան որևէ ինքեր ունի պրակտիկ եւ օբյեկտիվ իրական։ Գիտես, ասենց ասեմ քեզ, Անուշ, այսինքն այդ տրամադրությունը հենց ինձ առաջացել է։ Չէ, բայց ունի ընդրություն։ Առաջացել է դրա մեջ, բայց հիմնականը թե ով ինչքան լումայա ունեցել դրա մեջ։ Մեր ժամանակը արդեն ներողություն։ Ներողություն, մեր ժամանակը արդեն գրեթե սպառվել է։ Ես ուզում եմ վերջին հարցը ուղղել պարոն Ղազինյան։ Պարոն Ղազինյան, ամբրան տարածաշրջանային վերջին այցի ընթացքում Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը հայտարարեց, որ Հայաստանի հետ կապված պետք է մշակել նոր մոդել, նոր մեխանիզմ եվրոասոցացիան հետ կապված։ Դրանից հետո կարծեք թե այդ ուղությամբ երկրորդում այդ թեզի առանձնապես բարձրաձայն չեղավ։ Ձեր գնահատմամբ հնարավոր է առաջիկայում, որ Հայաստանի արչեվ անկախ նրանից անդամակցում են ԵՏՄ-ին թե ոչ, նաև եվրոպական ուղությամբ դռներ նոր բացվեն։ Ես իմանալով առաջի հարցի հետ կապված թե ես խնդրում եմ եկալի իմ հարցի հետ կապված, ասեք հետո։ Հա, շատ լավ, ուրեմն ասեմ,
Եվրոպայում ընդանում էին համա եվրոպական ընտրություններ, գիտեք եվրոպական խորհրդան անտրվեց, ձևավորվել է նոր եվրոպական հանձնաժողով եւ Հոլանդը այն կարծիքը արտահայտեց, որ Եվրամիությունը պետք է ունենա առանձին օրակարգ Հայաստանի հետ։ Բնականաբար Եվրամիությունը ունի օրակարգ նաև Բելոռուսի հետ, նաև ունի օրակարգ Ադրբեջանի հետ եւ ոչ մի արտահրոս բան չի ասել Հոլանդը, բնականաբար պետք է ունենա ինչ-որ մի ձև աշխատի Հայաստանի հետ։ Որևէ բան այդտեղ պետք չէ սпасել եւ զարմանալ, որովհետեւ ինչ-որ մի ձևով պետք է իայտ աշխատեն։ Ձևը կփնտրեն գտնեն, երևի թե ինչ-որ բան կստացվի, բայց այն հարցը, թե իսկուզեմ նաեւ խոսեմ առաջի հարցի վերաբերյալ, հոկտեմբերի 10 ասեցիք, այո, ինչ-որ ինչ-որ ասվեց, հա, կստորագրվի, կստորագրի Հայաստանը կմիանա, թե ոչ, հարց առաջանում, թե ինչին կմիանա։ Եվրասիական միություն որպես կազմակերպություն գոյություն չունի իրավաբանորեն։ Կա պայմանագիր ստորագրած, որը դեռ վերացված չի պայմանագիրը։ Երեք չէ առաջ օրը ՊԴ նախագահ նոր ներկայացրել է օրինագիծը այդ պայմանագիրը վավերացնելու համար պետական դումա, Բելոռուս հայտարարել է դակ վավերացնի տարվա վերջում, Ղազախստանը նույնիսկ չի էլ մտածում այն վավերացնելու մասին, մենք թե քննարկում ենք, թե Հայաստանը ստորագրի ինչ կստորագրի ժողովուրդ, առաջինը, երկրորդ հարցին չնա վերաբերվում։ Չէ, երկրորդ հարցն այստեղ առաջ գալիս, որպեսզի մենք ստորագրենք այդ պայմանագիրը, մենք պետք է արդեն ավարտենք բանակցությունները առևտրի համաշխարհային կազմակերպության հետ, առաջինը։ Պետք է ընդունենք տեղում օրենսդրությունը, փոխենք նոր մաքսային օրենսդրություն, ձևավորենք եւ ընդունենք փոխենք դրույքաչափերը մաքսային արդեն, որպեսզի պատրաստ լինենք, սա իրավական գործընթաց է, այստեղ կապրիզներ չկան, այստեղ քաղաքական բաներ չկան, այստեղ իրավական ընթացակարգ է, ընդհանրապես պետք է դա հասկանալ։ Մենք անում ենք դա, թե ոչ, ինչ որ միա ճանապարհ ենք արտեզենք մշակել, այսինքն դա ճանապարհ ենք արտեզի, դա ընդհանրապես գործողությունների ծրագիր եւ ժամանակացույց, ուրիշ ոչինչ, նման դիլետանտ ձևով, նման փորձության ենթարկել Հայաստանի առանց այն շատ թույլ վիճակում գտնվող տնտեսությունը, ուղղակի դա արկածախնդրություն է սպային։ Ճանապարհային քարտեզ Հայաստանում չի մշակվել եւ չէր էլ կարող մշակվել, մենք չունենք այդ պոտենցիալը, չունենք այդ ակադեմիական բազան, որը կմշակի այդ ճանապարհային քարտեզը, հասկանու եք ինչի մասին եմ խոսում։ Ինչ է չէր կարող մշակել, ստատեզման չկա, մենք չունենք հնարավոր, դա գործիկը մեզ ծանոթ չի, այդ գործիկը համենա գործող ծրագիր ժամանակացույցը հիմա չունենք մենք հիմա, այսինքն ասել իմ կարծիքով, որ ստորագրություն ուղղակի չի կայանա, որտեվ առասարակ ինչին ենք միանում, դա հարցը տա։ Լավ, շնորհակալություն, շնորհակալ եմ այսօրվա մեր բանավեճին մասնակցելու համար եւ նաեւ մեր այսօրվա զրույցից դատելով կարելի ասել, որ սեպտեմբերի 3-ից 1 տարի անց անգամ Հայաստանի մաքսային միությանը, Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելու հեռանկարը գրեթե նույնքան անհստակ է, որքան եւ 1 տարի առաջ։ Շնորհակալություն մեզ հետեւելու համար, հիշեցնեմ, որ այս բանավեճը կազմակերպել էր մեդիա կենտրոնը, ես Արևիկ Սահակյանն եմ, ցտեսություն։ We'll be right back.